Մեր սերնդի համար շատ կարևոր է, որ մեծ մասից համար 90-ականները, քանի որ զուգորդվել է մեր մանկության հիշողությունների հետ, հիմնականում շատ լուսավոր հիշողություններ են պահպանվել եւ տարիներ պիտի անցներ, որ հասկանանք, որ դա երևի մեր ծնողների շնորհիվ է եւ իրենց ջանքերի շնորհիվ է, որ մենք կարողանում ենք շատ դրական հիշել մութ տարիները, ցուրտ տարիները, այն տեսարանը, երբ որ քո ննջասենյակում վառարանա դրված եւ հանկարծ եթե քամին վատ փչեց այդ վառարանից ու խամբորությամբ ներս կգա եւ քո ծնողները պիտի կարողանան դա խաղի տեսքով ներկայացնել, որ դուք ամբողջ ընտանիքով ծիծաղեք մի բանի վրա, որ իրականում բավականին ինչ որտեղ նույնիսկ ողբերգական է, երբ որ դու մտածում ես, որ պատերազմական իրադրություն է եւ սոցիալապես ծանր վիճակ է երկրում, բայց ծնողներդ կարողանում են դա խաղի տեսքով մատուցել քեզ։ Ես եւ Հայաստանի Հանրապետությունը հասակակիցներ ենք, ընդհանրապես մի տարվա տարբերությամբ։ Ու այն փուլերը, որոնք որ անցնում եմ ես, անցնում են իմ հասակակիցները, անցնում է նաեւ իմ պետությունը։ Ու ընկերական ինչ որ մտերմություն է զգում այդ պետության հանդեպ, այսինքն մենք միասին պատանեկության խնդիրներ ենք ունենում, մենք միասին մանկության խաղեր ենք ունեցել, մենք միասին հիմա ինքնահաստատվելու եւ աշխարհում մեր տեղն ու դիրքը ամրապնդելու խնդիր ենք լուծում։ Ու երբ որ այդպես ես նայում քո պետությանը, ամեն ինչ այնքան ավելի հասկանալի է դառնում եւ շատ խնդիրներ դու անձնապես քո մաշկի տակ զգում ես եւ այդ խնդիրների լուծում այն պահին, երբ որ դու այդ խնդրի լուծումը ինքդ քեզ համար գտնում ես, կարծում եմ գտնում ես նաեւ քո օգտակարության բանալին այս պետության համար։ Էլի եթե սերնդային նայես, օրինակ, այ երիտասարդները իրենց ծնողներից անկախանալու խնդիր ունեն։ Մեր պետությունը հասել է մի վիճակի, որտեղ ամեն ինչ մենք ներսում ունենք եւ պարզապես պետք է չխանգարել։ Հին սովետական մտածելակերպը, որը բնական է, որ կա, եւ բնական է, որ շատ շատերի համար անհնար է դա փոխել, պարզապես պետք է հեռանա եւ կա նոր մտածողություն։ Կարծում եմ, որ մեր ավագ սերունդը արել է մաքսիմում, իրենք ծնունդ են տվել, մեր ծնողները մեզ են ծնունդ տվել եւ իրենք նաեւ ծնունդ են տվել այս հանրապետությանը, իրենք հնարավոր են դարձրել այդ ծնունդը եւ հնարավոր են դարձրել նրա մեծանալը։ Կարծում եմ մեր ծնողների երազանքը իրականացավ եւ ինչ-ինչ պահերին սկսեց փշրվել, բայց հիմքը դեռ ամուր է, հիմքը դեռ կա եւ ինձ թվում է արդեն մեր սերնդի գործն է այդ փշուրները հետ բերել եւ շատ ավելի ամրացնել ու կայացնել այդ երազանքը։ Այդ տարածքում գտնվում է հուշարձան շինություն։ Ու 19 տարեկանից ներգրավել եմ շարժումներին, ուզեցել եմ մասնակցել եւ անդադ իսկապես ինձ ձգել է այն հնարավորություն, որ ես այդտեղ կարող եմ շատ բան սովորել, թե իմ երկրի մասին, թե ինքս իմ մասին։ Հետո դու պիտի ընտրես քո զենքը, դու պիտի հասկանաս, թե ինչպես ես բերում այդ փոփոխությունը։ Ես ուսանող եմ, վերցեցի կամերան եւ եկա լուսաբանելու հենց այս Կոմիտասի արձանի շրջակայքում սկսել էի առաջին ակցիաներ։ Այն ինչ որ ես այդ օրը տեսա, ես գոնե իմ գիտակից կյանքում դեռ մինչ այդ օրը չէի տեսել, այսինքն մոտավորապես 16-17 տարեկան եմ եւ այստեղ հավաքվել են երիտասարդներ, ովքեր զարթուցիչներով երթարեցին քաղաքով մեկ, որի նպատակն էր արթնացնել, հա, քաղաքացուն արթնացնել եւ քաղաքացուն դուրս բերել փողոց։ Խնդիրը այն չի ցույց անել թե չանել, բայց լինել իրազեկ, լինել գիտակից եւ պայքարել իրավունքների համար։ Սկսելայից սկսվել է նաև իմ քաղաքացիական ներգրավվածությունը տարբեր շարժումներին, խնդիրների շուրջ ծավալվող նախաձեռնություններին։ Դու չես կարող ընտրել դու մտահոգ ես քո երկրի զարգացմամբ, թե ոչ։ Դու պարզապես մտահոգ ես։ Դու ես երկրի մասն ես, այո, դու ես երկրի մասն ես։ Դու ուզում ես, որ այս պետությունը քեզ հետ համաչափ քայլի եւ քեզ տա այն հնարավորությունները, որոնք մեր երիտասարդությունը իսկապես վաստակում է եւ արժանի է ունենալ, այո, ուզում ենք։ Ուրեմն մենք էլ պիտի մեր ներդրում ունենանք այդ հնարավորությունների իրականություն դարձնելու համար։ Ուղղակի պահ է գալիս երևի, որ դու գիտակցում ես, որ կա ընդհանուր հանրության
կրթվածության խնդիր։ Ես անձամբ հսկայական թվով մարդկանց հետ եմ ծանոթացել քաղաքացիական նախաձեռնությունների շրջանակներում, ումից անասելի շատ բան եմ սովորել եւ դեռ սովորում եմ եւ անընդհատ նոր ուղիներ ես բացահայտում խնդիրներին մոտենալու։ Ես ինքս ունենալով ռեժիսորական կրթություն իմն եմ համարում վիդեոյի աշխարհը եւ ֆիլմի աշխարհը եւ այդ ուղղությամբ ես նաեւ շատ բախտավոր եմ երևի, որ հնարավորություն եմ ունեցել մասնակցել հենց Civilnet հեռուստաընկերության հիմնադրմանը եւ զարգացմանը։ Ես չեմ մտածում, որ Civilnet-ը պետք է իսկապես դառնա զենք ինչ-որ առումով։ Շատ կարճ ժամանակ պահանջվեց, երբ որ սկսեցին ինչ-որ քաղաքացիական շարժումներ ու շատ պարզ դարձավ, որ մեդիա դաշտը շատ հանգիստ կարող է վակուումի վերածվել եւ հիմնական հոսանքից դուրս թողնել շատ թեմաներ։ Ու եթե չկան անկախ լրատվամիջոցներ, որոնք անդրադառնան այդ թեմաներին, շատ լավ նախաձեռնություններ ու գաղափարներ պարզապես կարող են խլացվել եւ դուրս մնալ մարդկանց ուշադրությունից։ Այդ ժամանակ, երբ Civilnet-ը սկսեց լուսաբանել նաեւ քաղաքացիական տարբեր նախաձեռնություններ կամ տարբեր քաղաքացիների վերլուծաբանների գաղափարներ, որոնք մաս չեն կազմում հիմնական լրահոսին, հա, պետական լրահոսին, այդ ժամանակ ես հասկացա, որ սա իսկապես զենք է, սա հնարավորություն է, պլատֆորմ է, աշխարհ է, որտեղ նոր ձայներ են հնչում, որտեղ ուրիշ ձայներ են հնչում եւ ուրիշ դիսկուրս է ձևավորվում։ Բայց առ այն, որ այդ ապամոնտաժումը անօրինական է, արդեն կա 2 այց դատարան։ Ես նաև այդ մասնակցություն եմ ունեցել որոշ շարժումներին, օրինակ աֆրիկյանների շենքի պահպանության համար, որը որ շատ տևական պայքար է եւ շատ շատերը մասնակցել էին, մեծ ջանք էին դրել։ Անտարբեր մնալ անհնար է։ Քաղաքացի լինելը նաև դա է, որ դու չես կարող անտարբեր լինել խնդրի շուրջ եւ անպայման պետք է խոսել։ Ես որպես վարչապետ եք մասնակցում այս հանդիպմանը, թե որպես Նարեկ համայնքում հողատարածքների հետ առնչվող սեփականատեր 1 եւ երկրորդ արդյոք երաշխավորում եք, որ գյուղացիների վրա ճնշումները կդադարեցվեն։ Բոլորս էլ այսօր տեսնում ենք, որ ակտիվիստի կարիք որպես այդպեսին այլևս այդքան չկա։ Դու պիտի ինքդ քեզ վրա աշխատես, որպեսզի արժանի լինես այդ անկախությանը։ Եվ դու պիտի նաև կարողանաս վաստակել եւ նվիրել այդ անկախությունը մյուս սերնդի։ Այսօրվա թինեյջերները ունեն համարձակության եւ անհոգության ինչ-որ մի զգացողություն, որ մեր սերունդը չունի, որովհետեւ մենք գիտենք այդ խնդիրները ինչ տեսք ունեն, իրենք չգիտեն, իրենք պատրաստ են գնալ փորձարկումների, որը շատ կարևոր է, որը արժանի է գնահատման եւ որը շատ ավելի մեծ ձեռքբերումներ կարող է բերել իրենց։ Եթե մեր ծնողները կարողացել են անել այն ինչ արել են, մեզ պարգևել են այս պետությունը, մեզ պարգևել են եղած չափով գոնե անկախությունը եւ մեզ բաժինի հասել ներքին շատ խնդիրներ լուծել, առաջին հերթին, ուրեմն մենք էլ պիտի կարողանանք շարունակել այդ գործը։